Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, Տիկնայք եւ պարոնայք, չափազանց կարևոր է, որ մենք այսօր կարողանանք խոսել նաեւ անելիքների մասին։ Իսկ որըսի դա անենք, շատ կարևոր է որ պիսի մենք խորապես պատկերացնենք այն լրջագույն խնդիրները, որոնց առջև կանգնած ենք այսօր։ ծանրագույն բարոյահոգեբանական վիճակ խոցված ազգային արժանապատվություն օրեցոր սրվող սոցիալական խնդիրներ հազարավոր ընտանիքների ճրակները մարել են այս տարի սпасվում է շուրջ 8% տտեսական անկում ինչ է դա նշանակում դա նշանակում է որ այս տարի միջին հայ քաղաքացին ապրելու է 8% դոքոսով, ավելի վատ ան ապրում էր մեկ տարի առաջ։ Ինչպիսի լուծումներ պետք է քննրել եւ ինչպես։ Պետական պարտքի կտրուկ ավելացում, որը սահմանափակում է դրսից վարկեր վերցնելու եւ ռեսուրսներ ներգրավելու հնարավորությունը։ Հսկայական անորոշություններ քաղաքացու եւ տնտեսาวարող սուբյեկտների համար, ովքեր փոխել են իրենց warkagիցը, ինչը նաեւ ռիսկեր է գեներացնում ֆինանսական կայունության համար։ Միակ Կայուն բանը, որ այս պահին ունենք, դա макроտնտեսական կայունությունն է։ Իսկ եթե մենք կարող խաթարենք նայ ֆինանսական կայունությունը, դա կլինի արդեն տնտեսական աղետ մեր երկրի համար, ինչը որևէ παραգայում թույլտալ չի կարելի։ Այսպիսի անորոշությունների պայմաններում ներդրումներ ականքալել հնարավոր չէ, ավելին՝ տեղի ունենում կապիտալի արտահոսք։ Ցավոք սրտի, պատերազմը իր հետք է թողես մեր դեմոգրաֆիկ վիճակի վրա հազարավոր տղաներ, ոսկի տղաներ կորցրեցինք դեմոգրաֆիկ վիճակը կարող է լավ ել ավելին վաթարանալ այս անորոշ եւ ծանր спаսումների պայմաններում նաեւ ակնկալվող կամ спаսվող արտագաղթի պատճառով եթե մենք շատ արագ եւ շտապ մոբիլիզացնենք ամբողջ պաշգի ռեսուրսները կայունությունը վերականգնելու համար այս ամենին ավելացում են քաղաքական անկայունությունը եւ հասարակության հանրության պարակտումը, ծովերի եւ սպիտակների բաժանումը, թշնամանք առաջացնող խոսքը, կոչերը։ Այդ ամենը պետք է բացառել հանրային համերաշխություն հաստատելու եւ քաղաքական վիճակը կայունացնելու համար։ Այո, պետք է մոբիլիզացվեն բոլոր ազգային ռեսուրսները այս իրավիճակից դուրս գալու համար։ առանց ներդրումների առանց կապիտալի հնարավոր չէ իրականացնել արդյականացում արտունաբերության եւ տնտեսության մարդկային կապիտալի անկումը կբերի նաեւ ել ավելի ցանել վիճակի այս առումով հետեւաբար երկրի տնտեսութ տնտեսական արտադրողականությունը անկում կապրի եւ կբացառիվի արդեն արագ վերականգնում այս ամենից մոբիլիզացիան ենթադրում է հետեւյալը ցանկացած աղետներից հետո Ժողովուրդները ունեն հատկություն մոբիլիզացվելու, միավորվելու, բայց դա պետք է անել շատ արագ, որովհետև եթե դա չի արվում արագ, հետո լինում է դա շատ ավելի դժվար անել։ Այո, անցումային կառավարությունը պետք է լինի տեխնոկրատ, պրոֆեսիոնալ, մարդկանցից բացակացած, որոնք կարող են առաջացնել հույսն ու հավատը մեր ժողովրդի մոտ, որոնք կապահովեն հանրային համերաշխությունը եւ քաղաքական կայունացումը առանց այդ միջավայրի ձևավորման որևէ բան անել հնարավոր չի լինի դա կտանի պետականության կորստի խիստ կարևոր է դա ամբողջը գիտակցել քաղաքական կայունացումը եւ անորոշությունների նվազեցումը բարվոգ պայմաններ կստեղծի տնտեսական ակտիվության վերականգնման եւ ֆինանսական կայունությունն ամրապնդելու համար հակառակ դեպքում աղետալի վիճակ կսպասի մեզ Շատ արագ պետք է գործել, որpիսի մենք չկորցնենք ժամանակը։ Անցյոման Կառավարությունը պետք է մշակի նոր անվտանգության ռազմավարություն՝ իր ռազմական, տնտեսական եւ սոցիալական բաղադրիչներից։ Տիրախը պետք է լինի բոլոր ուղություններով արդյունավետության կտրուկ բարձրացումը։ Ինչ է նշանակում արդյունավետ բանակ։ Փոքր քանակով ծառը vorak իր կրթվածությամբ տեխնիկա տեխնոլոգիական վերազինման, պատրաստվածությամբ, թե բանակը, թե տնտեսության մեջ պետք է լինենք ավելի բարձր եւ ուժեղ քան մեր մրցակիցները եւ քաշնամիները։ Մենք դուրս ենք գալու այս իրավիճակից։ Մենք ուղղելու ենք մեր մեջքը, ազգովի, միասին, համատեղ։ Այս հարթակը ձևավորելուց։ Մենք պատրաստ ենք լինել դրա առաջամարտիկներից մեկը։ Մոնոպոլիաներ չկան, բոլորը հավասարապես այս հարթակին պետք է միավորվենք։ Բոլոր կարող ուժերը, առանց ցեու սպիտակների։ Ես կոչ եմ անում բոլորին։ Սա ազգային անվտանգության խնդիր է։